փոքրիկ Սոֆին է, ուր որ է, հիվանդասենյակ կտեղափոխվի։ Նրան հետևում սպասող հորեղբայրն էլ պատմում է, Լուսերես աղջիկը հրաշալի նկարում է, չնայած թույլ է, գունատ, բայց տեսախցիկին ժպտում է, ցուցադրում խաղալիքները։ Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցում դեռ չէին հասցրել նկարահանումներն ավարտել, երբ շտապօգնությունը բերեց Սոֆիին, իր մայրիկին ու քույրիկին։ Դրսում անհանգիստ վերուվարանող նրանց հորեղբայրը պատմեց, հարազատները նոյեմբերի 4-ին տաշիրպից հայում են եղել, ժամեր անցել գանգատվել փորլուծությունից, թուլությունից։ Ինչու ցեզը սալատ մտած բաներ եմ գերե։ Գտա ինչու հավիս։ Մեր ինչու հավի մի սա եղա մեջը, որ կանաչուց դժվար էլ դես բաներ։ Բժիշկները դեռ չէին հասցրել տուժածներին հիվանդասենյակ տեղափոխել, երբ նույն գանգատներով բուժօգնության դիմեցին ևս երեքը։ Բժշկուհի Այվազյանն ասում է, նույն պատկերն էր նաև Առավոտյան։ Բոլորի մոտ հիմնականում եղել է սուրաղիքային վարակի պատկեր, գանգատվել են բարձր ջերմությունից, ընդհանուր թուլությունից, սրտխառնոց, փսխումներ, ցավեր որովայնում և լուծ։ Տաշիրպիցայում սնվելուց հետո 100-ից ավելի քաղաքացիներ տեղափոխվել են հիվանդանոց։ Բոլորի վիճակը գնահատվել է միջին ծանրության, ստացել են համապատասխան բուժում, կան արդեն պացիենտներ, որոնց մոտ դրական դինամիկա է արձանագրվել։ Թե ինչն է եղել հունավորման պատճառը, կպարզի փորձաքննությունը։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինը նմուշարում է առել օրվա բոլոր կերակրատեսակներից։ Նախնական վարկածով հունավորման պատճառը կարող է թռչնամիսը լինել։ Խնդիրն արձանագրվել է սննդի ցանցի մի քանի մասնաճյուղում։ Խոհանոցի աշխատակիցները հումքից արտասովոր համ ու հոտ չեն զգացել։ Հենց մեր հյուսիսային պողոտայի մասնաճյուղի ավագ խոհարարը ինքը մոտ, եթե չեմ սխալվում, 10 տարվա աշխատակցուհի է, բավականին սրտացավ և պրոֆեսիոնալ, հա, մասնակետ է նա, և բացարձակ որևէ, ասենք, ենթադրություն է չունեցել, որ կարող այս ապրանքը սնունդը փչացած լինի կամ կասկածում են նա։ Ընկերության մարքեթինգի պատասխանատուն զարմացած է, իրենց մոտ նման դեպք չէր գրանցվել, խոհանոցների մաքրության ու աշխատակազմի պատասխանատվության վրա վստահ են, սպասում են փորձաքննության արդյունքներին, մինչև այդ առաջնայինը տուժածների վիճակն է։ Ընկերությունից այցելել են հիվանդանոցներ, հետաքրքրվել նրանց վիճակով։ Բնականաբար մեր հայրենակիցների, մեր հաճախորդների առողջությունը մեր համար առաջնային է, քիչ առաջ ես ինքս էլ խոսեցի հարազատների հետ, իմանալու համար նրանց որպիսությունը, ինչի կարիք ունեն, մենք կփոխհատուցենք բնականաբար։ Կլինի փորձաքննության պատասխան, նստայդում էլ հստակ կհասկանան, թե ինչպես վարվել մատակարար ընկերությունների հետ։ Իսկ առայժմ պիցերիաների ցանցը սեփական նախաձեռնությամբ փակել է բոլոր մասնաճյուղերը խնդիրը կարգավորելու նպատակով։ Բնականաբար մենք շահագրգռված ենք, որպեսզի իմանանք, թե խնդիրը ինչումն է, ինչից է առաջացել, և ըստ այդմ յուրաքանչյուրս մեր մասով պատասխանատու է։ Շաբաթ օրվա երկրորդ կեսից հետո արդեն հիվանդանոցներից տուժածների մի մասը դուրս էր գրվել, որոշներն էլ բժիշկների հսկողության տակ են դրական դինամիկայով։ Այդա Կարապետյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։